Հուլիսի 24-ին հայ թուրքական սահմանն անցած ու ավելի քան 2 ամիս Հայաստանում բանտարկված Կարսի գյուղերից մեկի 16-ամյա բնակիչ Ումուտ Ալի Օզմենին հայկական կողմը բաց է թողել։ Սկզբնական շրջանում լրտեսության մեջ կասկածվող Ումուտ Ալին շրջել է Երևանում, որը նրա կարծիքով հիասքանչ քաղաք է։ Նա վերադարձել է իր հայրենի Կարսի Քյուչուկ Դուրան կամ Քյուչուկ Դուրդուրան գյուղը։ Հուրյաթի թղթակցի հետ զրույցում Ումուտ Ալին ասել է. «Յայլաում էի, դաշտում էի, ժամը 12-ի մոտերն էր, միջը 6-ը ազատ էի, մանեի գալիս լուսանկարներ անում. Հայաստանի դրոշը տեսա, ասեցի խիչ է, մի հատ գնամ, բարձրացա բլուրը, նայեցի ամենամոտ, բնակավայրը շատ հեռու էր, մտքումս ասացի, գնալու եմ. Երբ տղային ռուս սահմանապահները բռնում են, ասում է, թե կորել է, հետո եկան 3 զինվոր ու մի ազերի, ինձ հարցաքննեցին, ճշմարտությունն ասացի, ասացի, որ հետաքրքրվածությունից դրտված եմ անցել սահմանը, ինձ տարան ազգային անվտանգության ծառայություն. Չգիտեին, թե ով եմ ես, ահաբեկի չեմ, ինչ եմ, իրենք էլ են ճիշտ ասել է տղան, որին կասկածել են ադրբեջանցի լրտես լինելու մեջ։ Վերադառնալով Կարսի գյուղը, Ումուտ Ալին թուրքական հեռուստաընկերություններին տված հարցազրույցում կտրականապես հերքել է, թե իր նկատմամբ բռնություն է կիրառվել հայկական բանտում։ Նա ասել է, որ բանտում իրեն վատ չեն վերաբերվել, ամեն ինչ նորմալ է եղել։ Հարցի կրկնությանը, թե ինչպիսին էր բանտում վերաբերմունքը, նա ասել է. «Շատ սիրալիր, ինձ շատ սիրալիր էին վերաբերվում. Չի եղել այնպես, որ ասեն թուրքես ու վատ վերաբերվեն, արհամարեն, ոչ մի նման բան չի եղել, վերաբերվել են բավական նորմալ ու անկեղծ»։ Սրանով թուրք երիտասարդը հերքում է թուրքական մամուլում լայնորեն տարածված տեղեկությունը, թե բանտում իրեն ծեծել են։ Թուրքական մեդիան երբեմն ողբերգական էր ներկայացնում տղայի դրությունը։ Թեպետ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերքեց, որ Էրդողանի հետ այս թեմայով խոսել է, սակայն Թուրքիայում շարունակում են կարծել, թե Էրդողանի միջամտության արդյունքում է տղան ազատվել բանտից։ Փաշինյանի հերքումը տեղ չգտավ թուրքական մեդիայում, ավելին շարունակեցին պնդել, թե Էրդողանը վճռական նշանակություն է ունեցել։ Հետաքրքիր է, որ օրինակ տղայի տատը, տեսնելով թոռան վերադարձը, բարձրաձայն գոչում էր. «Մատաղ լինեմ Էրդողանի ոտքերին»։ Մարոսում, Թուրքիայումիզին բայրաղնա կուրպա, Էրդողանա կուրպա։ Պոլսայ համայնքի ազդեցիկ դեմքերից Պետրո Շիրինօղլուն, որը Սուրբ Փրկիչ հիվանդանոցի հոգաբարձուների խորհրդի նախագահն է, Թուրքիայի հայկական հիմնադրամների միության նախագահը, մեկը, որի հետ թուրքական կառավարությունը նախընտրում է գործ ունենալ հայությանը վերաբերող խնդիրներում, թուրքական թերթերից մեկին հարցազրույց է տվել ու խոսել ցեղասպանության մասին. 1915-ի իրադարձությունը խաղ էր, նպատակը՝ մասնատել Օսմանյան կայսրությունը։ Մեզ շատ լավ օգտագործեցին, դրսի ուժերը այն ժամանակ իրենց գործն էին անում, նախկինում էլ եմ ասել, այնպիսի մի դավ էին նյութել, որ 2 եղբայրներ իրար վրա հարձակվեցին։ Շիրինօղլուն նաև ասել է, որ չի հավատում ցեղասպանության զոհ գնացածների ավանդական թվին, որ ըստ նրա ուռճացված է։ Շիրինօղլուն կրկնում է հայոց ցեղասպանության վերաբերյալ թուրքական պաշտոնական մոտեցումները, ըստ որի հայերն Օսմանյան կայսրությունում արտոնյալներ էին, ապրում էին բարեկեցիկ կյանքով, եկան դրսի ուժերը, հրահրեցին ու Շիրինօղլուի նշած 2 եղբայրները, հայերն ու թուրքերը, սկսեցին կռվել միմյանց դեմ։ Ակո Շապաթաթերտը այս առիթով գրել է. «Այս խոսքերը հայ համայնքի համար անարգական են, չկա նույնիսկ մեկ հայ, որ չգիտի, թե ինչ է եղել 1915-ին ու դրանից հետո»։ Տպավորություն է, որ թուրքական պաշտոնական շրջանակները ամեն կերպ պաշտպանում են պատրիարքական փոխանորդ Արամաթերշյանին ու Պետրո Շիրինօղլուին, որովհետև նրանք Թուրքիայի համար ամենազգայուն համարվող հայոց ցեղասպանության հարցում պատրաստ են հանրությանը մատուցել Թուրքիային հաճո տեսակետներ։ Պաշտոնական այցով Գերմանիայում գտնվող Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Քյոլն քաղաքում, ուր ապրում են բազմաթիվ թուրքեր, մասնակցել է մսկիթի բացման արարողությանը։ Շրջակայքում հավաքվել էին մեծ թվով մարդիկ, նրանց մի մասը ձեռքին ուներ Թուրքիայի դրոշներն ու Էրդողանի լուսանկարները, նրանք վանկարկում էին. «Ուղիղ կանգնիր, մի ընկրկիր, ազգը քո կողքինը»։ Իսկ մյուս կողմում բողոքիցուց են կազմակերպել քրդերը, նրանցից մեկն ասել է. «Էրդողանը եզդիների, քրդերի, Թուրքիայի ժողովրդի ու հայերի թշնամին է, նա բարեկամ է միայն իսլամական պետությանը, այդ պատճառով մենք ամենուր դատապարտում ենք նրա այցն ու բողոքում նրա դեմ»։ Մսկիթի բացման արարողությանը Թուրքիայի նախագահն ասել է, որ Գերմանիայի նախագահ Վալտեր Շտայնմայերը ու կանցլեր Անգելա Մերկելի հետ հանդիպումների ժամանակ շեշտել է, որ պետք է մի կողմ թողնել տարաձայնությունները և կենտրոնանալ ընդհանուր շահերի վրա։ Էրդողանը կարծում է, որ Գերմանիայում թուրքերի վերաբերյալ խտրական վերաբերմունք կա, մատնանշելով այն փաստը, որ Գերմանիայի ֆուտբոլի հավաքականի ծագումով թուրք ֆուտբոլիստներ Մեսուտ Օզիլն ու Իլքար Գունդողանը արժանացել են վատ վերաբերմունքի իր հետ լուսանկարվելուց հետո։ Գերմանիայի թուրք հասարակության կազմակերպության ղեկավար Գյոքայ Սոֆողլուն Էրդողանի այցից հետո դժգոհել է նրանից։ Էրդողանը փոխանակ գերմանացի քաղաքական գործիչների հետ ընդգծելու, որ մահմեդականները Գերմանիայի մի մասն են, մսկիթի բացումը ծառայեց իր շահերին։
Ստամբուլի Արնաբուտկոյ շրջանի միջնակարգ դպրոցներից մեկում հերացրել են կրոնի ուսուցչին։ Ուսուցիչը խոսելով մահմեդականների պահքի մասին ասել է, որ այդ օրերին չպետք է ուտել ալևիների պատրաստած կերակուրները։ Աշակերտներից մեկի հարցին, թե ինչու, ուսուցիչը պատասխանել է. «Ալևինները չեն սիրում Մուհամեդ Մարգարեին»։ Ալևինները էթնոկրոնական համայնք են Թուրքիայում։ Թուրքիայի մահմեդական բնակչության մեծագույն մասը բաղկացած է սուննի թուրքերից ու քրդերից, իսկ ալևինները սուննիներ չեն ու մսկիթ չեն այցելում։